Կորոնավիրուսի պանդեմիայի հետ կապված գրեթե բոլոր հիմնարկ ձեռնարկությունները ժամանակավորապես փակվել էին։ Հետս հետե վերանալով սահմանափակումներ, շրջանի գրադարանները եւս սկսեցին իրենց աշխատանքը եւ այժմ պատրաստ են սպասարկել հաճախորդներին։ Գլխավոր գրադարանի տնօրեն Ցողիկ Իսպիրյանը ներկայացրեց աշխատանքային գրաֆիկի որոշ փոփոխությունները եւ աշխատակազմի հերթապահությունը։ Մենք կապված այս կորոնավիրուսի հետ աշխատանքային ժամերը մի քիչ կրճատել ենք, ցուրտ է, չկան որ ճիշտ է ճերուցում աշխատում է, բայց էլի ցուրտ է։ Եվ աշխատում ենք հերթապահությունով, օրական 3-ից 4 հոգի, շաբաթ անընդհատ գրադարանները բաց են և աշխատում ենք հերթապահությամբ, աշխատում ենք որպեսզի շատ աշխատողները լրիվությամբ շատ ենք, չլինենք։ Բաց են գրադարանները և սպասարկում բաժինը և մանկական բաժինները աշխատում են։ Շատ ժամանակ երեխաներին բավարարում են տներից կամ օրը ժամը նշանակում են, որպեսզի լրիվությամբ ասենք շատ հոսք չլինի երեխաների։ Վախենում ենք, երեխային վարակվել է, հիվանդանալ է, բայց աշխատանքը միշտ կա։